Գիտությունների ակադեմիայում երեք մանեց կայանում է գիտաժողով նվիրված հայոց ցեղասպանության 100 ամյակին։ Այստեղ հավաքված են աշխարհի շատ տեղերից, ես չգիտեմ, ազգությունները, շատ լավ իրավաբաններ, որոնք հետո մեր ազգային հարցը պետք է բարձրացնեն։ Մենք օդաչիներով որոշեցինք, քանի որ մեր հարցը ոչ մի ձևի չեն կարող ոչ մեկ արձագանքի, թող այս մարդիկ էլ մասնակցեն, իրավաբան են վերջապես, եւ ինչու, որովհետեւ եթե մենք շոշափում ենք, ոչ թե շոշափում ենք, հոգով սրտով պաշտպանենք ցեղասպանության, ինչա կատարում Հայաստանի ավիացիայի հետ։ Այսօր ավիացիան, ես չեմ ուզում այդ բառը այստեղ հնչեցնել, բայց ավիացիան կոտորած է կատարվում։ Իսկ ես իրավաբանները հավաքվել են պաշտպանել ցեղասպանությունը և օգուտ մեզ, այսօր ձեր ավիացիան փրկեք։ Մենք օդաչ չունենք, գիտեք թե չէ։ Մենք ունենք մեկ նախագահական էկիպաժ, էլ չունենք, մնացածը սա գնացին։ Ո՞վ է գալու թռնի, որ վաղը բացեցին այդ իրեք ավիացիան։ Ո՞ր են մեր հանրաճանաչ օդաչուները։ Եվ հիմա մենք ստիպված, որովհետև արդեն քանի տարի մեր հարցը բարձրացնում ենք, լուծում ոչ մեկ չի տալի, ոչ վարչապետ, ոչ պրեզիդենտը, ոչ մեկը, ոչ դատարան, ոչ մեկը, ոչ սահմանադրը, չունենք ոչինչ, հասկանում եք։ Ժողովրդի ձայնը չեն լսում, եկել ենք, որ ժողովրդի ձայն լսեն, ինչքան կլսեն, չգիտեմ, բայց դժվար է լսել։ Իսկ ինչ որ մեկը մոտեցավ այդ գիտաժողովի անդամին։ Ուրեմն այն մարդիկ, որոնք հակած կապած գալիս էին տրանսպորտով, բոլորը մոտիկանում էին, մնացած այն սրիկաները, որոնք պետական ավտոմեքենայով էին գալի, նրանք բոլորը հեռու էին գնացել։ Եվ ձեր ամնազգանունն էլ կասեք։ Այս ոչ մեկի անունը չեմ ասի, որովհետև ես նոր մեր երկրում դրանք։ Ձեր Դավիթ Դավթյան, հաշմանդամ օդաչու։ Ընդհանուր հաշմանդամ օդաչուների թիվը ինչքան է։ Երբեք ծա ձեզ չեմ ասի, որովհետև Դոդի Գագոյի փողերը ավելի շատ է խաստեմերը։ Հասկանում եք, ինչ է, ինչ հարց եք տա, որ օրենսգրքի մեջ կա, ինչքան պտի թիվ կա օրենսգրքի, ասում եմ, ոնց հաշվել, բայց չէ, որ մենք Հայաստան երկրում ամենաբարձր աշխատավարձն ենք ստացել, ուրեմն մեր փոխհատուցումը պտի լի ամենաբարձր։ Գուցե դրա պատճառով ա, որ չի տալ։ Դրա պատճառը չի, պատճառը օրենքները չօգտագործելն ա, իսկ ավիացիան սեփականացրեցին, հասկանում եք միտքը, սեփականացրեցին, սեփականատերը կաշխատի միլիարդ, մնացածը մնաց բարով։